Ողջույն սիրելի բանրակերներ, նորից ժամանակն է կտրել աշխարհի ամենամեծ բանիրը։ Ճիշտն ասած, նախորդ անգամ այս բանրի կտրումը դիտվել է 1,100,000 անգամ, եւ ես հասկանում եմ, որ այլևս չկա մի մարդ, ով չի տեսել ոնց է դա տեղի ունենում։ Ամեն դեպքում անարդար կլիներ այսպիսի մեծ բանիրը կտրել առանց հանդիսատեսի։ Բայց դրա հետ մեկտեղ ես հորինել եմ նոր կտրման գործիք, վերցրել եմ մի լար երաշտական խանութից, երկու հատ գլան, և սրանով ուզում եմ կտրել այս պանիրը առանց տանջվելու։ Դրա համար պարկացնենք պանիրը, և ահա, պատկերացնում եք, այսքան բան, տեսնում եք, բայց եկեք մի հատ էլ փորձենք, վերում ենք կենտրոն, բայց ճիշտն ասած սենց ալիքավոր, բայց շատ հարդ ու շատ գեղեցիկ դրա այդ մեկտեղ։ Մի բան սխալ է տեղի ունենում, մենք ստանում ենք ալիքներ։ Ինձ թվում է սա խնդիր չէ։ Սա ստեղ, սա ստեղ, սա ստեղ, սենց էլ։ Արտ հաուսային կտրում է սա կոչվում, կտրեցինք մեր ամենամեծ բանիրը։ Все.